բարիեր եկո հարգելի հեռուստատիտողներ, այսօր կկայանա օպտիմալոտո ընկերության, օպտիմա ամենօրյա SMS վիճակախաղի հերթական 93-րդ տիրաժի խաղարկությունը։ Ինչպես գիտեք, մեր խաղարկությունն ընթանում է ուղիղ եթերում, այսօր հունիսի 26-ն է, մեզ հետ միասին ստուդիայում գտնվում են հանդիսատեսներ, ովքեր կհետևեն խաղարկության ընթացքին որպես հասարակական ժյուրի։ Այս պահին իհարկե սիրով ողջունում եւ ներկայացնում ենք նրանց. Ջուլիետա Ավակյան, Արթուր Գաբրիելյան, Սվետլանա Հակոբյան, շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Իդեպ հարգելի հեռուստատիտողներ, ժյուրիի կազմում մասնակցել ցանկացողները կարող են զանգահարել օպտիմալ օտո ընկերության գրասենյակ 57 35 15 հեռախոսահամարով։ Ինչպես միշտ, այսօր ևս մեզ օգնում է մեր համակարգչով աշխատող գործընկերը Գայանեն, ողջունում ենք նրան։ Նախքան օպտիմա SMS վիճակախաղի 93-րդ տիրաժի խաղարկությունը սկսելը, տեղեկություններ ներկայացնեմ տիրաժի մասին։ Եվ այսպես, տիրաժին մասնակցել է 1996 մարդ։ Ինչպես գիտեք, բոլոր խաղացողների ցանկը ուղարկված թվային կոմբինացիաներով միջև խաղարկության անցկացումը հրապարակվել է ընկերության optimaloto.am կայքում, որի հետ դուք նախապես կարող եք ծանոթանալ։ Մյուս կարևոր թիվը Optima SMS վիճակախաղի 93-րդ տիրաժի ընդհանուր շահումային ֆոնդի չափն է։ Կանոնների համաձայն այն կազմում է ընդհանուր տոմսերի արժեքի 50% և կախված է մասնակիցների քանակից։ Այսօր այն հավասար է 499,000 դրամի։ Մենք ունենք 4 շահումային կատեգորիա՝ հնգանիշ, քառանիշ, եռանիշ և երկնիշ։ Նշված ընդհանուր շահումային ֆոնդը բաշխվում է ըստ այդ կատեգորիաների հետևյալ կերպ. 30% հատկացվում է առավելագույն հնգանիշով շահումներին, 25% քառանիշով շահումներին, 20% եռանիշով, իսկ մնացած 25% երկնիշով շահումներին։ Կանոնների համաձայն հնգանիշ կատեգորիայում 30% շահումային ֆոնդին ավելացվում է 1 միլիոն դրամ դրացուցիչ բոնուսային շահում։ Այսպիսով օպտիմա վիճակախաղը հնարավորություն է տալիս ամեն օր շահելու 1 միլիոն դրամից ավելի գումար։ Եթե որևէ կատեգորիայում լինեն մի քանի շահողներ, ապա գումարը հավասարապես կբաշխվի նրանց միջև, իսկ եթե շահողներ այնուամենայնիվ չլինեն, ապա տվյալ կատեգորիայի շահումային ֆոնդը ամբողջությամբ կփոխանցվի ներքևի կատեգորիայի շահումային ֆոնդ, բացի իհարկե 1 միլիոն դրամ բոնուսային շահումից։ Եվ այսպես ուշադրություն հարգելի հեռուստատիտողներ, մենք սկսում ենք վիճակախաղի 93-րդ տիրաժի խաղարկությունը։ Ինչպես արդեն գիտեք, խաղարկությունն անցկացվում է այս օտոտրոնի միջոցով, որի մեջ շատ շուտով տեղավորել ենք 0-ից 9 համարակալված թվերի հավաքածուն։ Իսկ դրա համար իհարկե այս պահին կխնդրենք ժյուրի անդամներից որևէ մեկին մոտենալ մեզ։ Խնդրեմ համեցեք։ Ընտրեք հավաքածուներից որևէ մեկը։ Համոզվեք, արդյոք բոլոր թվերը տեղում են։ Եվ կարող եք տեղավորել օդոտրոնի մեջ։ Շնորհակալություն եւ կխնդրենք ձեզ սեղմել կոճակը։ Շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Եվ այսպես հարգելի հեռուստատիտողներ, 93-րդ տիրաժի խաղարկությունը սկսված է, բոլորին մաղթում ենք հաջողություն։ Իսկ առաջին թիվն է մեզ մոտ, թիվ 6։ Երկրորդ թիվը թիվ 8։ Երրորդ թիվը թիվ 3։ Չորրորդ թիվը թիվ 9 եւ վերջին 5-րդ թիվը Այսպիսով 93-րդ տիրաժի խաղարկության շահող կոմբինացիան է 6 8 3 9 7 թվերի հավաքածուն։ Կրկնում եմ 6 8 3 9 7։ Ինչպես գիտեք, հարգելի հեռուստատիտողներ, թվերի հերթականությունը մեր խաղում նշանակություն ունի, այսինքն շահելը թվերի հենց այս հերթականությունը։ Իսկ շահող կատեգորիաներ մեր խաղում համարվում են երկնիշ կատեգորիայում 6 8, եռանիշ կատեգորիայում 6 8 3, քառանիշ կատեգորիայում 6 8 3 9 եւ հնգանիշ կատեգորիայում 6 8 3 9 7 թվերը։ Հիմա մեր օգնականը համակարգչի օգնությամբ, որի մեջ տեղակայված է բոլոր մասնակիցների ցանկը, մեզ ցույց կտա, թե քանի շահող ունեն յուրաքանչյուր կատեգորիայում եւ որքան են կազմում շահումների չափերը։ Սակայն ոչ նրա աշխատանքի ավարտը, հիշեցնեմ, օպտիմա SMS վիճակախաղի կանոնները։
Եվ այսպես, խաղին մասնակցելու համար անհրաժեշտ է 70-05 կարճ համարին ուղարկել ընգանիշ թվային կոմբինացիա, որի մեջ թվերը չպետք է կրկնվեն։ Թվերը հավաքվում են առանց արանքների, մեկ SMS-ի արժեքը կազմում է 500 դրամ։ SMS ուղարկելուց առաջ համոզվեք, որ ձեր հեռախոսի հաշվե կշռում բավականաչափ գումարկա, այլապես հայտը չի գրանցվի։ Խաղին կարող են մասնակցել միայն Beeline կախավճանային քարտ ունեցող բաժանորդները։ Որքան մեծ լինի մասնակիցների թիվը, այնքան մեծ կլինի նաև մեր շահումային ֆոնդը։ Եվ այսպես, հարգելի հեռուստադիտողներ, տվյալները մեզ մոտ արդեն պատրաստ են։ Հնգանիշ, քառանիշ և եռանիշ կատեգորիայում մենք շահողներ չունենք, փոխարենը երկնիշ կատեգորիայում ունենք 14 շահողներ, որոնցից յուրաքանչյուրը շահել է 35,700-ական դրամ։ Շնորհավորում ենք իհարկե բոլոր շահողներին և տեղեկացնում, որ շահողների ցանկը ինչպես միշտ հրապարակվելու է optimalhoto.am կայքում և Zilavoy Express թերթում։ Վերջում եւս մեկ անգամ հիշեցնեմ Optima SMS վիճակախաղի կանոնները։ Խաղին մասնակցելու համար 70-05 կարճ համարին պետք է ուղարկել հնգանիշ թվային կոմբինացիա։ SMS ուղարկելուց առաջ համոզվեք, որ ձեր հեռախոսի հաշվե կշռում բավականաչափ գումարկա, այլապես հայտը չի գրանցվի։ Կոմբինացիայում թվերը չպետք է կրկնվեն և պետք է հավաքվեն առանց արանքների։ Շահումային ֆոնդը կազմում է տվյալ խաղարկությանը մասնակցող տոմսերի ընդհանուր արժեքի 50%-ը, որին մշտապես ավելացվում է 1,000,000 դրամ բոնուսային շահում հնգանիշ կատեգորիայի շահողների համար։ Խաղարկությունները մեզ մոտ կայանում են ամեն օր, իսկ դա նշանակում է, որ մեզ մոտ ամեն օր կարելի է շահել 1,000,000 դրամից ավելի գումար։ Եթե դուք հասցնեք SMS ուղարկել մինչև ժամը 12:00, նույն օրը երեկոյան կիմանաք արդյունքները։ Տեղեկացնում եմ, որ այսօրվա խաղարկության տեսագրությունը կկրկնվի վաղ առավոտյան ժամը 9:15, ինչպես նաև տեղեկացնում եմ, որ մեր խաղարկությունների բոլոր տեսանյութերը ցանկացած ժամանակ կարող եք դիտել optimalhoto.am կայքում։ Եվս մեկ անգամ շնորհավորում ենք բոլոր նրանց, ովքեր այսօր մեզ են շահումներ, իսկ ովքեր ոչ, հաջողություն ենք մաղթում վաղը։ Մեր խաղարկությունները կայանում են ամեն օր, իսկ նշանակում է, որ մեզ մոտ ամեն օր կարելի է շահել 1,000,000 դրամից ավելի գումար։ Ձեզ հետ Տաթևիկ Ավետիսյանն է, ցտեսություն մինչ վաղը։